Բարև բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ։ Փոքր դատարից հետո, փոքր հանգստից հետո մենք սկսում ենք խաղալ մեր խաղերը, խաղի անցումները ու ալիքում այս պահին ինչ կիսատ խաղ ունենք, բնականաբար կսկսենք այդ խաղերից, հետագայում արդեն կանցնենք բոլորովին նոր խաղերի, այնպես որ սկսում ենք այսօրվա մեր հերարձակումը, այսպես ասած խաղի անցումը Hellpoint խաղից, եթե կհիշեք նախորդ մասում համենայն դեպս մենք առաջին հայացքից թված թե սպանել էինք խաղի գլխավոր հակահերոս բոսին, այսպես ասած, բայց իրականում խաղը շարունակվում է, մենք ամեն դեպքում երկու լոկացիաներ ունեինք բոլորովին նոր, որոնք որ պետք է ընթացքում հետազոտեինք, ուսումնասիրեինք, ու այսօր կփորձենք կատարել այդ համապատասխան տեղանքներից մեկի ուսումնասիրությունը, այս պահին մենք կգտնվինք վագոնի մոտ ու որն էլ մեզ տանելու է համապատասխան լոկացիան, կփորձենք հասկանալ ինչ կա չկա, եթե մեր համար ինչ-որ նորություն չեղավ, շատ հնարավոր է բոլորովին ինչ-որ ոչ նոր լոկացիա տանի, ասես ասած, այլ հին ծանոթ վայրեր ուղղակի այս հատվածից։ Եթե իհարկե նման բան տեղ ունենա, մենք անմիջապես կփորձենք անցնել արդեն այն մյուս լոկացիային, որն որ եւս հետազոտման կարիք ունի մեզնից։ Դուք իհարկե չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, լայքեր, որպեսզի ասես ասած տեսանյութերին ու առհասարակ խաղերի անցումների առումով ոգևորություն հաղորդեք ինձ, որ ստաբիլ, ինչպես կարելի անվանել, ստաբիլ տեսանյութեր մենք ունենանք։ Լավ, բերեք շատ չխոսենք ժողովրդությամբ, բերեք արդեն անցում կատարենք նոր լոկացիան, որը կոչվի Alma Mater Atrium, իմիջիայլոց եթե ես ճիշտ կհիշեմ, երկրորդ լոկացիան, որի մասին որ քիչ առաջ նշեցի, էլի հենց այս նույն անունով է, այդ կնշանակի որ երկու ճանապարհ միաժամանակ կտանի նույն վայրը շատ տարբեր տեղերից, ասես ասած։ Իհարկե ցանկալի է, ինչի՞ չէ, իհարկե այդ մեր ժամանակը կկրճատե։ Այս լոկացիայը միջալյոց բոս ունենք մենք, ու եթե հուշադիր նայեք աճանգյունին, լոկացիայի նախաբեռնման այս սկրինշոտից, աճանգյունում այդ բոսը կանգնած է, եթե ես չեմ սխալվի, ինքը բոսերից մեկն է, որովհետև իր թրեյլերում համենայն դեպս իր հետ կռիվ կար, բայց հնարավոր է ինչ-որ մինի բոս լինի, չեմ կարող ասել այս պահին, ըհը, մեզի ողջունեցին նոր լոկացիայում արդեն իսկ մատերիալով ու սկարիցել, ինչ որ արագացուցիչ է, բերեք քանի վերցրել ենք, իհարկե հասկնանք ինչ արագացուցիչ է, շատ հնարավոր է ինքը մեզի ինչ որ բանում պետք գա։ Չեսիկ, այդ չես, որն էր քիչ առաջվա վերցրածը, այս էր, մատերիալ էր ու սկարիցել, բարձրել, այս մատերիալը իրականում այս խաղում համենայն դեպս իմ համար այդքան էլ անհրաժեշտություն չէին, այդքան էլ էական դեր չխաղացին։ Օհո, լոկացիան շատ հետաքրքիր տեսք ունի, մեր տեսակամ Dark Souls-ին շատ նման եղավ այս առումով, ինչ-որ տաճար-մաճար է երևի թե դիմացի պլանում, ճիշտ է, ինքը առհասարակ խաղը Souls է, ու հենց այս լոկացիայում մեր փոքր ընդգծված տեսք ուներ տաճար ինչ-որ բաց երկնքի տակ, ու իհարկե այդքան էլ բաց երկինք չէ, որովհետև ովքեր հետևել են այս խաղին գիտեն, որ խաղի գործողությունները ուրեմն տեղի կունենա տիեզերակայանում, բայց ամենան դեպս տիեզերակայանից պես նա դեպի տիեզերք ձգվող ինչ-որ տեսարան մենք ունենք, ու այս ադիմացի երևույթը այդ սև անցք կոչվածն է, ովքեր տիեզերքից մինիմալ գիտելիք ունին, ու գիտելիք է չեն, տիեզերական թեմայից առհասարակ ինչ-որ մինիմալ բան գիտեն, հավանաբար գիտեն թե ինչ կնշանակի սև խորոչը կամ սև անցքը, իսկ մենք այս ընթացքում գտանք սխեմա C-ն 4-րդ աչքը, սպեսած, որի թվերը մեզ միանշանակ պետք է, բերեք անմիջապես սկրինշոտ կատարենք, այս թվերը ունենանք, ես հետագայում այս թվերը կմուտքագրեմ այն հատվածը, որտեղ որ իրականում այս թվերը մեզ պետք է, սկրինշոտը կարծես թե կատարվավ,
Ճիշտ է, խաղը ինձ չէ ուշեց, overlay-ը չուշեց Nvidia-ի ինձ, թե screenshot-ը պահպանված է, բայց ամեն դեպքում, եթե չպահպանվի էլ, կոնե գիտենք, որ խաղի անցումից հետո կվերցնենք այդ թվերը։ Ինձ ինչ էր հետաքրքիր, այս հատվածում փաստորեն ինչ-որ ճանապարհ չունենք, հա, երտալու։ Նու ընդեղ, չգիտեմ, կարողանանք թռնել ստեից ընդեղ, թե չէ, բայց շատ հնարավոր է հակառակ կողմերից ինչ-որ ճանապարհ բերի։ Ստեղ էլ չեմ կարծի, թե հոպ, չէ, ստեից, խնդրեմ, ստեղ ճանապարհ ունենք, ժողովուրդ ջան։ Այսինքն մուտքը ստեից էր, բայց ամեն դեպքում մենք կփորձենք հակառակ կողմից սկսենք այս լոկացիայի ուսումնասիրությունը։ Այս լոկացիայից արդեն մեկ կարևոր բան մենք ունեցանք, այդ սխեման էր համապատասխան, այս վագոնով էլ մենք եկել հասել էինք ստեղ։ Տակ ստեղ իջնել է, կրանք իրականում իջնենք, ինչ որ բանկ շահենք մենք իրականում ստեղ իջնելուց, չեմ կարծե, տիեզերակայանի պատերն է, որ նոր մենք տեսնենք այս պահին, ուրիշ բան ստեղ չկա ու հաճելի տեսարան։ Գնացենք հետ, ստեղ մեր փոքր իրականում զգուշ կարելի է ունել, չէ, փաստորեն ճիշտ էինք սկսել, փաստորեն հենց են հատվածից էլ դի ուսումնասիրությունը այստեղ առաջ։ Ամենայն դեպս համոզվանք, որ ստեղ կոնե ինչ-որ լինելու բանը չունենք, դե լավ, էր որդպես է, ուրեմն ներտանք հասկնանք, թե ստեղ ինչ կա, ինչ չկա, ստեղի չանք էլ երևի թե չկարանանք ելինք, հա, չէ, կարանք ելինք ամեն դեպքում, ինչ-որ բույսեր է, հրչող ծեգներից հագարագորդ էլի, ով, ես նողություն է, հա, ու իրականում ես միատ շատ վատ բան եմ էր է, ժողովուրդ ես խավի շերջանակում, ես մեր զենքը փորձեցի իպր թե ուրիշ ինչ-որ բոնուս դնել, կացել մեր զենքին, բայց այդ բոնուսից մեր զենքը ոչ թե հզորացավ, այլ հակառակ ինքը շատ ավելի ուլացել է, ինպես որ հետագայում երևի թե փորձեմ էլի դնել այն բոնուսը, որ նոր մինչև այս պահը եղել է։ Հարվածները, էական հարվածները չի հասնում, մինչև անգամ այս կարգի թուլ հագարագորդներին։ Իհարկե մենք ուրիշ զենք էլ ունենք, որը տեսեք համեմատաբար ավելի շատ կյանքեր կտանի մեր հակառակորդներից, բայց այն զենքը ամենայն դեպս իմ համար շատ ակտուալ էր, շատ վնասակար էր հակառակորդի համար, այնպես որ կփորձեմ մյուս զենքը, այս ինչ էր, այսպես նա սիմվոլները մենք էլի էինք հանդիպել, մեր վերցրածները մոդուլներ էր, մոդուլներն է իրանց հերթին էլի մեզի երբեք պետք չեկավ այս խաղում, նու իրականում կրանք էս մոդուլները պատրաստեինք, բայց ցանկացած մոդուլ, որ նոր հաջողվել է պատրաստել, իրանշանակությամբ, իր առավելությամբ հանդերձ շատ ավելի վատն է եղել, քան այդ պահին մեր հակի եղած հանդերձանքն ու թեկուս պարազենությունը, ինչի չէ։ Տակ, ստեղ կարևոր է ճիշտ հասկնալ, թե մենք առհասարակ ուտեից եկանք, ողողությամբ պետք է երթանք, որպեսզի ընդհանուր լոկացիան մեզի պարզերնի։ Ես ինչ էր, աղբեր, հետո՞վ էր, հետո՞վ էր այդ կարգի հարված հասցրեց մեզի, մեր թիկունքից էր, բայց ինչ-որ օդային էր, հա, ես ինչ է, աղբեր, ծառերից ենքում բան չեմ տեսնի, ահա, տեսանք, վերևից ինչ-որ կարմիր այ են հեռվում, ժողովուրդ կտեսնի, հենց մեր գլխավերևի, թե այ, այդ ինչ էր աղբեր, բայց հետաքրքիր էր, լավ, ինչ որ է, հաստատ կհանդիպինք մենք իրանի, իհարկե,
Մենք եկել ենք սպես, հա։ Գիտվայա։ Օհո, ախպեր ես։ Շատ վտանգավոր էսի։ Ուղի հենց ուղորտված է մեր վրա գուկա է։ Այսի հակառակ կողմն էր, որտեղ որ մենք մտածեցինք կրանք թեռնենք այդտեղից, թե չէ։ Այս էլ հասկցանք, շատ լավ, պարզ է։ Բերեք էս կողմը, լավ, ստուգենք, հետո կերտանք են այգու նման տարածք ընդեղ, ամեն դեպքում երևի թե շատ ավելի խառն է, ստեղ կողմն է պարզ է, միատեմ հասկնանք առհասարակ, հասկնանք նաև թե ինչ հակառակորդներ կրան հանդիպին ստեղ, հետո նոր երթանք առաջ։ Ահա սյուժետային ինչ-որ առարգա կտեսնեմ ընդեղ, ստեղ ռազլոմ կտեսնեմ, որ նոր հենցը մի կփորձենք ակտիվացնել, ընդեղ էլ կարևոր թուր կտեսնեմ ինչ-որ։ Երեք լավ է, սյուժետային առարգան վերցնենք նախև առաջ, հետո նոր երթանք ռազլոմը ակտիվացնենք։ Չաստիչնի պասպորտ արկալոգի, ինչ-որ անձնագիր վերցրեցինք արկալոգիայից, հա։ Ստեղ բոս ունենք իհարկե, մտնել պետք չէ, բայց կարելի էր մի ադամ տեսնել ինչ բոս է, բայց թող մնա մեզի համար ինտրիգինգը։ Եթե մտանք ստիպված ենք լինելու կռվել հետը, բայց այս լոկացիայում համենայն դեպս պատրաստ չենք, իսկ եթե պատրաստ չենք կնշանակի որ զոհվելու ենք, իսկ եթե զոհվանք, հենց ամբես ինչ որ 2814 ակցիան կթողնենք բոսի տարածքում, որովհետև հետագայում հաստատ էլ ետ գալու անհրաժեշտություն, ցանկություն բոսի մոտ այս պայտրությամբ չեմ ունենա ես։ Ճիշտ է, ակցիաները այդքան մեծ չեն, բայց հենց այս թվերն է, որ ժամանակի ընթացքում իհարկե մեզի ավելի շատ ակցիաներ կուտա, ու այդ ակցիաների դիմաց մենք ինչ-որ բաներ կկարողանանք բարելավել կատարելագործել։ Ակտիվացնենք ռազլոմը, լավ, հետ պարագայում ակտիվացնենք, դրանք սախրանից ենենք խաղը, պահպանենք, այս հատվածում ինչ-որ դեռնել բաներ չունենք, ուտելից որ նոր սենյակներ կրանք մտնենք, շատ լավ, հասկանանք թե այս դուռը ինչ էր, այս դռան հետևում ինչ-որ կարևոր բաներ կա, երևի։ В доступе отказано. Попробуйте в другом месте. Шадлав. Ничего панкранка не такие цели. Активация к шатавана канеуш. Ничего тур муре пасвелю. Пять из пяти. Есть турочка на цанк менг пасинг. Ничего раз к на цанк ед порсинг мет не лартен. Сонки синчен ахпер. Сонки инкрагов не ракитек че. Ереви хенси скарки ничего пандикер. Բայց առաջին անգամ մենք էս խաղում մարդ կտեսնենք, հենց ինքը մարդ է երևի թե, նրա չնայած չեն, դեղ NPC-ներ կային, որոնք որ գոնե արտակնապես հենց մարդիկ էին, մարդու նման էին, արխեոլոգը եթե կհիշեք, հենց արխեոլոգին մենք մարդու կերպարանքով տեսանք, տաճարն է, հետաքրքիր կրանք մտնենք այդ տաճարը, լավ, լպերեք տեսնենք էս հնդիկն ուղեր, սիանքին ով էր տեսնենք, ով մենք կրանք իր այդ խոսանք, բարև, ով դապրո պաժալով էլ, բարի գալուստ, իզիս նյատակ ուժի մնոգը դրուզեի, այստեղ տկանել ընգերներ շատ չկան, պարզ է, պրիսսաժի այսյա, պերևիդի դուղ, սնստիր, հոգի թանգստացրու, սիստ, նստանք, ախպեր ջան, դի զասլուժիվը եշ ոտիղ, ավ մենք ինչ-որ էմոցիա վերցրեցինք, նստելու ուսպես էմոցիա էլի, Dark Souls-ում ինչը ժողովուրդ ինչ-որ բաներ կվերցնեինք, նու ճիշտ չեմ հիշի իրականում, ոչ թե էմոցիաներ, այլ ինչ-որ ողջունելու Նույնն էլ ես խաղում պաստրոն, ատկու դտի իդյոշ։ Կաժիցը, շտո կաժդի իզ նաս պրադյալել դոլգի պուտի։ Դի զնայեր, շտո էտ զամյաստը, կաժիցը, ռիբյատը զեզ վիտվարյայութ ռազնի ժուտքի է վեշի։
Как им удалось выжить? Они дергаются, словно марионетки. Прыг, прыг, прыг. Уста Калевар Панвезе Харте. Ты ничего не чувствуешь? Садись поближе к костру. В каждом существе есть внутренний огонь, который поддерживает его жизнь. У тебя такой огонек тоже есть, и никто не сможет его погасить. Мы должны беречь свой огонь и защищать его любой ценой. И когда вокруг останется лишь тьма, твой огонь осветит путь. Խորշտավոր կերպով սաղես կերպարները կխոսան, հեշմեպան մեզի ինչոր ոգուտ չիտը։ Աստավայսը ստոյլկը սկոյլկը պատրեբույեցը։ Ինչ։ Ուղակի էդ էմոցիան վերստրեցենք հետ կամ պան։ Ուստեղիս կրանք իհարգ է թերնինք, բայց պերեք լչ թերնինք, կան ուժով կրանք շերջանցենք, միևնույն ժամանակ ներքևի հատվածներն էլ միատն պետի ստուգենք։ Մենք ներքևում պաստորին եղանք կես կողմերը, չէ։ Բեսենքի չէ, աջ կողմով իհարկե կնացինք, աջով կնացինք ծախով բարձրացանք, ընդեղից ուղիշ ճանապարհ չկար հաստատ, մենք փորձենք սմել սպես էր տալ առաջ։ Ինչ է, ինչ շրջադարձի նշաններ ծսկուտակ։ Այս ձերկի զենքը լավն էր, բայց իրավարա բոնուսներ չկա, բայց այս ոչ ագրեսիվ հագարագորդներին հեշտ կսպան է։ Բայց չէ, ամեն դեպքում հաստատ ես ցանկություն կունենամ զենքը նախնական դիրքի բերել, որտեղ մեր միակ հզոր զենքն էր իրականում այդ զենքը, ու հենց այս զենքն էր։ Իրավարա ինչ-որ սառեցման բոնուս է տրված իրականում, խնդրեմ ես ձևով ինքը կաակտիվանա, բայց այդքան էլ նպատակային առավելություն մեզ չտվեց։ Լավ, բերեկը բարձրանանք վերև, ամեն դեպքում ուր մնաց մեր կամուրջը, մի հասկնանք, թե կամուրջը մեզի ուր կտանի, ուր կրանք։ Անցնինք, ենք ունդը կարևոր է, այլ որ չի կրագե մեզի, ըհը, հենց սեցինք չի կրագե, սկսեց ակտիվնալը, ախանք, օպ, Հանել իշկա։ Իյ, հոպ, հոպ, ես է իրգու հատ հա արդեն։ Թերանք ստեղից։ Դանց հարցերը պտի լուզվի, բայց։ Հանք։ Մինչև անգամ ես հագարագորդներին ես բոնուսը ես զենքով պաստորին չենք կրալ է, որ սպանենք։ Ակսյոն 2222 հատ, շատ լավ։ Այն ինչոր պահան չկարա պաստորին ստեղ։ Դեղ էլի ռեսուրս տեսա։ Ինսի լի եվի պրուտըք, մացերյալըշ, չիստի ուգլիարոտ։ Որձենք երտանք առաջ։ Ստեղ էլ տեղ ունինք ապ արստրանալու։ Յոթար յոտանոսին յոտ ակսյոն։ Սիկ, սիկ դուր կրայունի։ Չէ։ Իզուր թարանքը տեղ, չնայած խաղը մեր պահան լարվել էր, որով հետև գեյմպլեյը ավելի շուտ։ Տեսնենք խաղի մշակողները մեզ ինչ հուշում են թողել, կանաչ ձեռքով հուշումները, այդ
խաղի մշակողների կողմից է, իսկ տեղինով հանդիպողները այդ սովորական խաղացողներն են թողել։ Странные сообщения. Խաղի պրոգրեսը, տեսեք, մենք անցել ենք 95%-ով ժողովուրդ. 60-ներ են բոսին մենք հաղթելուց հետո անմիջապես 40 պրոգրես ավելացրեցինք փաստորեն ու իմ մոտ հենց այդ տպավորությունը ստեղծվեց, որ կարևոր բոս էր, երևի այդ պատճառով էլ մտածեցի, որ խաղը ավարտել ենք։ Я нашинковал его фарш среди норвежских елей. Джозеф. Джозеф, ինչ որ տարօրինակ հաղորդագրություն էր թողել մեզի. Ոչինչ չասող. Առեղծվածային. Ոչ մի բան մենք չշահեցինք դորից, բացի խաղի պրոգրեսն ավելացնելուց. Նրանք տեսնենք ստեղել ինչ կա. Ստեղելի են նույն հակառակորդներից ունենք մենք փաստորեն 2 հատ, հա? 3 հատ, 3 հատ, այնտեղ ռեսուրս ունենք. Ուղղակի ես կուզեմ զգուշեղնեմ, որ կարմիր այն հերվի կարմիրը չսկսե ակտիվանալ, որտեղ հենց իրանք էին մեզի կրակողները։ Բայց ես հակառակորդների հետ պիտի կռվենք միանշանակ թակ-թակ, խմբերով պետք չէ իրանք հարձակվին մեր վրա, հաստատ դժոր կենի։ Արեք, արի, արի, դու արի, հենց Hop. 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 Ай. Там прямо вид лавчева. Мы попрям на ханжетинг. Ори. Пужванг, пужвелю вахтне. Мы нас мятым, это кентануц. Շատ արդյունավետ զենք է կարծես, մեր մոդի զենքը բրի անհապաղ փոխվի, տերագեցելի, հա։ Ասենք տեսնենք ինչ կերնի, քարերը մեզի պաշտպան են։ Ասանք, ասցրեցինք, լավ, բերեք, միշնիք լստեղ, հոպ, հանհա, նոր փորձենք էլի ելնել վերև, ու ադոնցից մեկի ուղության պերտանք լը, ստեղ իսկ կրակ է հետ մեղ հոգավոր տեսնք լը, ինչ էր, կբավ, ինչ է վելինք, բայց աղպեր։ Ստեղ էլ ենք մենք, չէ հաստատ։ Չեմ հիշը, չիշն ուսած ստեղից ինչ-որ ճանապարհ կար։ Ստեղ էլ ենք, սկան էգել ենք։ Սիմվոլը անհայտ մնաց, թե ինչ է։ Կարելի է առասարակ սիգ ակտիվացնել, ինքը մեզ ինչ-որ ցերդահարություն կուտա իրականում, շատ հնարավոր է, որ քանի որ գնդերը մեզի կկրագեն հրե գնդերով, կարող է ցերդահարությունը մեզի օգնել սպարակայում, այսին։ Բերեք օրինակ ակտիվացնենք, հոպ, դեռ չէր ունել ներքև, բայց թե ընկանք, խջջված լոկացիա եմ է փոքրըմ, չվիտես ուտեղից դուրս կուկա, ուտեղից կմտնի, ուղսար իգան հորս մի ուկուտը չտվեց, գիտը, այ աղպեր ջան, ուգան է, ոպ, չէ տեսը,
ասես սերիգային։ Ճանապարհ չկա, ստեղ ճանապարհ չկա։ Մենք հասկանանք ստեղ ինչ է։ Ահա, ցի կարող եմ եզի վեր բարձրացնել, թե չէ։ Դուրը ինչ որ։ Нельзя открыть этой стороны. Ну что, Кулман, ты бит таджари. Угу, тямп. Ну, пайманаган таджар анбанэнк. Че нас карове хэнц? Вочел пайманаган эгни хэнц таджари тэскер амэн айн тэпэс. Ну, пужвелу анрежтутим ка. Сейчас я там короче. Есть цары, ничего ж, банка на шанаге. Нахорт бонусов, эс хагарагортнерин, мейг еркус, мэнк артен спанас гевнэйнг. Цари лусаволюцион нэра баастрэнэдик. О, ек ха, ек. Арид за интерешнерин стэх. Цари, ага. Чем мы нас? Так, когда у нас харцы не любят синг, шарт лав. Что есть комера? Калибр панер, сангаличе пастов, не лмер, теса даштец. Пять карты с тем, что баншка. Это вапор, порцан кештал. Ед у... Опс! Ах, блин, синчес, караги. Механизмы по синчор. Синче. Синчор, панчеш. Ага, аскцанг. Блин, спасибо, парстранг, веш. Чем Стеване левелинг пасторен, че? Это чистка ищем. А, чем Стеване левелинг? Остат панешчикор пацанг трогал стех. Сам каскан он кинче. Все, пинацинг. Ничего вредного. Ишник неркев. Нахаскан неркев у мишка. Или он монолитиц ахпер. Или он монолитиц. Рука пророка Нигла. Проводник катализатора, по-моему, сред. Эс монолит, иншкан, эс монолитит, тесан, киран, спацем, тоунелю, ес. Ну, я кану, я те анкех цельнам, ес, чем эль каарзе, ормек на банутюнерум, тук грек. Аржи типчел, те че, байц, амен теп куми, харги, ес, вешчум, стугилу, эм, эт, ухаке, ес, вайн, эт, канелю, шадрюцюн, чем узет, арцне, эт, монолит, нерин. Ровдев, чекитем, киран, иншкан, эль каясне.
ամենայն դեպս էս պահին չեմ էլ ուզե բացահայտեմ, թե ինչ նշանակի իրականում, թե պետ հետաքրքիր է, բայց թե Սիկեն նույն դուրն էր փաստորեն հակառակ կողմից, հա մենք բացեցինք։ Լավ, այդ ինչ որ կար ճանապարհ է, որ մեռնելու դեպքում երևի ես խրամատի միջով կանք, ասես ասած, որպեսզի վերևից այդ գարագող մեխանիզմները մեզի վնասած չհասցնեն։ Բայց մեր խաղի մոտ արդեն սկսվեց Սևանցքի ակտիվացումը, Սևանցքի փուլը սկսեց, այդ կնշանակի որ առջևում շատ հակառակորդներ ենք ունենալու։ Մեզ ուրիշ այլ տարբերակ չի մնա, քան բարձրանալ ստեղ ու հասկանանք, թե կպապիլի, հա, սաստիճանները ուր տանեն մեզի, հետ ինք այդ մեխանիզմների հարցը լուծենք։ Ա մեխանիզմ չէ, մեծ հերով դի կկրագեր փաստորեն, այդ տավարներն էին։ Իսպան ենք իրը չէ։ Հելը որ պաշտպանված ենք ես կողմից։ Ահա, շատ լավ, բուժվանք ու հարձակվանքը դոր վրա։ Արի, արի, առաջ էլ տեսնք ով ես դու։ Ինչ ռոբոտ է։ Հոպ, հոպ։ Ընգանք ներքև աղբեր։ Այստեղ ու անես։ Շարժացել է, հա, ինչ որ չի ուզեմ ես կարագեր սպայն, բայց կյանքի որ տալ է ենք ահակին։ Արիս տուշ սար իրո այն է եղ, սյո սպանինք սար։ Սյո։ Հոբոտան նման ինչ որ առարած էր։ Այդ ձեր զենքի ձերկի զենքով են փաստորեն կկրագեր մեզի, լավ է վնասներ կհասցներ։ Մի հատին սպանեցինք, շատ լավ, մի հասկանանք թե ստեղ ինչ կար, հասարակ ինչ կա, ժողովուրդ ջան։ Արկոլեգի կոչված է, այդ շատ հնարավոր է հենց ես կառուցնել լինի, որի բանալին էլեկտրոնային քարտը մենք վերցրեցինք, կարող է ինքը իրականում պետք է լինի, սիմ մուտք գործենք համապատասխան շենք շինություն, ըստ երևույթին հենց այդ գտած էլեկտրոնային բանալիով։ Իհարկե ստեղ ռեսուրսներ կա, մենք կվերցնենք, մեզ պետք ու կան հաստատ։ Մոդել, ռեֆլեկտորնի պրովոդնիկ։ Ես լոկացիայում ես չէ, բայց այն բոսի հետ, որ հանդիպանք։ Ես ու որ հատվածում էր, սկզբնական հատվածում էր, եթե չեմ սխալվի։ Ստեղ էլ աստիճաններ կար, հա, իշ, իշանք ներքև։ Ես կողմ էր նիշկա։ Արի, արի։ Ա,
ոչինչ չհասցրեց մեզ զարգացել։ Ֆիգուրկա ես նստի։ Դե ի՞նչ ես։ Այն մյուս կարագողը երևի թե այս կողմերում պետք է լինի կամ մյուս հարթության վրա։ Մենք փորձենք հասկանալ, դժվար թե ստեղ լինի։ Ոն դեր ներքևն էլ բան կա, հա, ռեսուրս կա։ Գնացինք վերցնելու։ Ստեղից գրանք չէ թռնենք այնտեղ։ Ուր է ախպեր։ Ուտեղից կերակեց։ Ուտեղից կերակեց ախպեր։ Մեխանիզմը սկսել էր աշխատել, բայց չի հասկացա թե ուտեղից ուզեցավ կերակեր մեզի։ Լավ, փորձենք տեսնենք կրանք էս ծառերի վրայով թռնելով երթանք այդ ռեսուրսը վերցնենք։ Так, սպես պետք է երթանք։ Ճոմնի աչքի։ Ինչ կուտա է դա, ազնոսները հետաքրքիր է մեզի։ Օպս։ Լավ, իջանք ներքևով երթանք։ Չես իկե դուրը չերա։ Այդ դագնոցները ինչ։ Օ, ֆիգուրկա յասնստի, ես ինչի։ Снижает уязвимость к силе Нигла. Неведомо почему, но от взгляда на эту неказистую вещицу разум становится яснее. Ну и харге այդ դրեցինք, ինչ որ բարելավում է ամենայն հավանականությամբ։ Որ հետաքրքիր է, որ այս բջիջը, որ նոր մենք դրեցինք, այս յաչեիկեն առաջի անգամ նման հնարավորություն տվեց, թե պետք խաղը տեսեք ինչ կանային կանցել։ Ակնոցները այս բանին չեն կրատնե, ինքը մեզի ոչ մի առավելություն ստեղ չի տա, բացի քաշից, այսօր այդքան էլ հետաքրքիր բան չէր փաստորեն այդ ակնոցը։ Լավ, բերեք բարձրանանք, երկրորդին էլ սպանանք։ Դե չենք մեզի հա փորձելու է կարագել։ Օ, էլի կյանք տարավ փաստորեն մեզնից։ Թողնիս հենց այդ ամենավերջի հատվածում անմիջապես։ Թողնիս հենց այդ հատվածում, որ մենաս չհասցվի մեզի։ Ցիկլն ակտիվացել էր, բայց հակառակորդները դքանել չէ հանդիպան մեզ իրականում։ Ստերի ճանապարհ չունեինք, մնաց վերևով էր տալ։ Ես էլ գամ։ Զենքը կազմ պատրաստ։ Անել եք սպասը մեզի։ Հոպ, հոպ, հոպ։ Նախ սորդ դիսատ ծնենք։ Իրականում ես զենքներ է լավը։ Մենք եթե կհիշեք ես նախորդ բոսին հենց ես զենքով հաղթեցինք։ Ինչ ստեղ ինչ հուշումներ է խաղացողների կողմից։ Հա, հուշել են, որ ստեղ այդ արարածն է սպեսած։ Հոպ, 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 հոպ։ Սյո, սարպուծեն ենք իրան։ Հուժվանք, ռեսուրս է թողը։ Երկուսն էլ բարձր դիրքից առավելություն ունեին իհարկե մեր նկատմամբ, մեր հանդեպ ու շատ հեշտությամբ մեզի կխոցեին։ Այս հատվածն էլ ուսումնասիրեցինք, փաստորեն կստացվի, կմնա հասկանանք այս շինությունը կառույցը ինչ
ինչ ենք մտնելու տեղ, որցենք մել է տարածքը ուսումնասիրենք։ Մեծ միջանցք է, նախասրահ է ինչ-որ, կարելի ամեն դեպքում մեհատեմ սպես ուսումնասիրել, ասնեք ռեսուրս բան կա չկա։ Աչ-աչ շերջադարձ, ինչ ստեղաներ կրատ հակնված դուղենի։ Հետաքրքիր բաներ էին։ Չէ, այս կողմերը երևի թե բան չկա էլ։ Այսօր փորձենք արդեն ներս մտնենք։ Կարող ես թե ինչ-որ ակտիվացնելու բան կա ընդամենը։ Ինչ աթենյում, հա, երևի թե։ Այս տերմինալ կամ մոնիտոր իրանք հեշպան չտվեցին մեզի։ Ուստեղ բոս ունենք ժողովրդյան, որում շատ բոս էր երևի թե։ Դակ, պաստորին հագարակ կողմում են էլ ունեինք, մեր թեկունքում էլ բոս էր ունեինք։ Բայց թե ինչ է, ովքեր են, մենք արդեն ես կիմանանք հաջորդ մասում, ես կանով ավարտում ենք, ես կանով հրաժեշտ եմ տալիս ձեզ, չեք մոռանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, լայքեր, իսկ մենք կհանդիպենք հաջորդ մասում ու հաջորդ մասի ընթացքում էլ կփորձենք հասկանալ մեր հետագա գործողությունները, արդյոք պետք է մտնել բոսի մոտ, թե կստուգենք նախև առաջ սկզնական հատվածում էլ իսպես նա ինչ-որ պատնեշ կար, այդ հատվածը նոր, չեմ կարծի թե երկուսը իրար հետ կապ ունեին, տեսնենք, մյուս հատվածում արդեն կստուգենք։ Այս կանը ժողովուրդ, հաջողություն բոլորին, կհանդիպենք հաջորդ մասում։